Վերջին 2.5 տարին հետո պատերազմի ընթացքը, հետո հետ պատերազմական այս ընթացքը ցույց է տալիս, որ Հայաստանում ղեկավարում է մարդ, որը ձեռնտու է Թուրքիային եւ Ադրբեջանին, մեր ճշնամի հարևան պետություններին։ Խնդրում եմ ասեք, ըստ ձեզ, բացի ձեռք տալը, հա ձեռնտու լինելը, արդյոք ունի նաեւ աջակցություն այդ երկրներից, Թուրքիայից մասնավորապես։ Ես ստիպված եմ ձեր հարցին անուղղակի պատասխանել։ Նայեք, սովորաբար ինչ է անում մեկ պետություն մյուսի դեմ, եթե համարում է, որ այն պետությունը իրեն համար սպառնալիք է կամ խանգարում է ինչ-որ բաներում, կարճ ասած թշնամի համարվող պետության դեմ, կա դասական փաթեթ։ Առաջինը, պարակտել հասարակությունը, անում են դա և մենք պատմությունից բազմաթիվ օրինակներ ունենք, նույնիսկ առաջի համաշխարհայինի ժամանակ, ոնց էին բոլշևիկներին ֆինանսավորում, Ռուսաստանում հեղափոխություն կազմակերպելու համար, պարակտել հասարակությունը, երկրորդը թուլացնել բանակը և անվտանգության հետ կապված բոլոր համակարգերը, երրորդը անվստահություն սերմանել պետական ինստիտուտների նկատմամբ և չորրորդը փչացնել հարաբերությունները դաշնակիցների և բարեկամների հետ, բարեկամ պետությունների հետ։ Հիմա ևս հակառակից գանք, այդ չորս գործողություններում ու գործողություններից որ մեկը չի արել Հայաստանի Հանրապետության վարչապետը, օգնեք ինձ։ Փայլուն ձևով է արել։ Մեծ ջանասիրությամբ, ոգևորությամբ, հետևողական արվել է ամեն ինչ։ Պարակտել ենք սև ու սպիտակի, հարուստի աղկատի, ռուսամետ հակառուս, ցույց գծեր ենք բաժանարար մտցրել մեր հասարակության մեջ, քայքայել ենք բանակը, սկսել ենք դա մարտի 1-ի քրեական գործով, գեներալ գնդապետների մեղադրանքներով, բազմաթիվ այլ ճանապարհով փորձել ենք վարքաբեկել մարտական ուղի, մարտական ճանապարհ անցած մեր հերոսներին, անվտանգության համակարգը հանձնարարություն էր ստանում սատանա փնտրել, ՀԴՄ կտրոններ ստուգել, այլ ոչ թե թշնամու գործակալական ցանցը հայտնաբերել Հայաստանում, մենք պատերազմի օրը չգիտեինք, որովհետև այդ համակարգը, որտեղ աշխատում են նորմալ մարդիկ իրականում, բայց հանձնարարված էր սատանա փնտրել և փնտրում էին, հիշում եք կառավարության նիստում անհայտնի արտահայտությունները, անվստահությունը պետական ինստիտուտների նկատմամբ, չի կարող մի երկրում այսքան ստերից հետո հավատի բեկոր մնա պետական ինստիտուտների նկատմամբ։ Հոսքը ոչ միայն այս 44 օրվա ստերի մասին է, հոսքը 2.5 մոտ 3 տարվա ստերի մասին է։ Հարևան բարեկամ երկրների հետ դուք գիտեք հարաբերությունների հետ կապված ինչ խնդիրներ ենք ունեցել Ռուսաստանի և Իրանի հետ։ Հիմա այս ամբողջ դասական փաթեթը իրականացվել է Հայաստանում։ Ես չեմ կարող ասել, թե այս իշխանությունը թուրքական գործակալներ են, բայց ես կարող եմ ասել մի բան, եթե Հայաստանի վարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամենը, ինչ արվել է Հայաստանի Հանրապետությունում. Պատահականությունը, թե ուրենաչափությունը, չարամտությունը, թե ուղղակի ծրագիր, չէ, չարամտությունը, թե ուղղակի չհասկանալով ինչ-որ քայլեր էր արված, դա մեծ հարց է և ևս դա պետք է պարզել։ Եվ կրկնեմ, յուրաքանչյուր քաղաքացի կարող է մտածել
որ այո, ստեկ կա լրջագույն խնդիր, որ պետք է բացահայտվի։ Ես նույնիսկ մի բան ավելացնեմ, չի խոսում դրա մասին, պատերազմի օրերին ես երկու շաբաթ եղել եմ Ստեփանակերտում։ Եվ ընդմիջում եղա վարանքում 4-5 օր դատական նիստի համար, վերադարձա, հետո գնացի, դա էլ մի այլ աբսուրդ է, գիտեք, մեկ շաբաթ, երկրորդ շաբաթը Ստեփանակերտը դաժան ձևով գնդակոծվում էր, շատ դաժան էր, ամբողջ օրը, դա եղավ, երբ Գյանջյան հրթիրակոծվեց, չգիտեմ որն էր ավելի շուտ, ավելի ես հույսով եմ, որ մենք արձագանքել ենք, այսպես ասենք, իրենց ռմբակոծմանը, բայց մի հետարթիր բան, նախագահական շենքից մոտ 200 մետր շարավիղով ոչ մի հրթիր չի ընկել, նույնիսկ դա մամուլում եղան մեր մոտ, դա կապվել էր, ամենից անվտանգ տեղը եղել է նախագահական շենքի շուրջը, ես ոտով էի քայլում այնտեղ այդ ռմբակոծումների ժամանակ, որովհետև երրորդ օրը հասկացել եմ, որ խնայվում է այդ շենքը, եւ ինչու է այսպիսի միտք իմ մոտ առաջացել, 92-94 թվականներին պետական պաշտպանության կոմիտեի նախագահ եղած ժամանակ իմ նստավայրը եղել է կառավարության շենք, անթատ ռմբակոծում էին մոտ 12-13 անգամ ուղակի գրադով, ուղակի հարված է ստացել շենքը, շենքի վերջի հարկը գրեթե չկար, ոնց որ կրծած էլ ներ, այսպես ասենք, վերևից, շենքի վրա մեկ ապակի չի մնացել, ամբողջը ցելոֆանով էր փաթաթված, և շենքի շուրջը ոնց որ մարտական դաշտ լիներ, տարբեր և ռմբերի, և հարթիռների, և այդ սնարյադների պայթումից մնացած։ Ինչի էր, և այն ժամանակ այդ բարձր ճշգրտության զենքերը չկային, չկային, բայց մենք թիրախ էինք։ Եվ ես երկու տարի նստել ենք այդ պայմաններում, և երբեք ես այս բունկերը այսպես կոչեցյալը կամ երբեք պատվալ ոնե մեկ անգամ չեմ իջել։ Հիմա իմ մոտ հարց էր առաջանում, ինչի էր ազերիներին հետաքրում Շուշիի մշակույթի տունը, որտեղ ոստիկաններն էին հավաքված, և երկու ճշգրիտ հարվածով հողին են հավասարացրել, մի քանի տասնյակ մարդ զոհվել է, կրկնակի ավել մարդ վիրավորվել է, ինչի համար, ինչու էր իրենց հետաքրում, օրինակ Ջալալի գրասենյակը, երբ հրթիռով ուղղակի հարվածել են այդ գրասենյակի, ինչի էր հետաքրում Ղազանչեցոս եկեղեցին Շուշիում, կամ հրամանատարական կետը, մեր հրամանատարական կետերը Աղդամում, Մարտունիում, Հադրութում, Ջալալի մեքենան, մոտ 60 կիլոմետր ժամարագությամբ գնալուց, կամ Լաչինի կամուրջը, Զաբուխ կետով կամուրջը, որ երկու հրթիռով ուղղակի կամուրջը քանդեցին, մոտ 100 քանի կիլոմետր տարածության վրա։ Հասկանում եք, դա հարց է, և այդ հարցը հրապարակում եղավ, ոչ մեկը չփորձեց պարզաբանել, երբ որ այդ շենքի շուրջ, մեկ շենքի վրա, այդ շենքում մեկ պատուհան չի ջարդվել, բոլոր ապակիները տեղում էին, ուրախ են, որ խնայել են շենքը, բայց հարցեր առաջանում են։ Եվ ի դեպ ես մի փոքր վերադարձ անեմ նաև Անժելա ձեր հարցին, ну կարելի է մոտ ասել, չէ, որ միգուցե վարշապետը բավարար ինֆորմացիա չուներ, և դրա պատճառով էին սխալ որոշումներ կայացվում։ Պատերազմի առաջի օրից այդ նախագահական շենքում իր ամենից մոտիկ թիմակիցներն էին նստած, իրար հերթափոխով, հերթափոխում էին, նախագահական փոխ վարչապետը հերթով գնում էին, ճիշտ, հերթով միշտ եղել է մարդ, հենց այդ շենքում, չեմ կարծում, որ
Ադրբեջանը խնայում էր Արայիկ Արությունյանին։ Վերջինք հայտարարեց, որ Գյանջայի կրակելու հրաման ինքն է տվել։ Բայց ինքն տպավորությունը, որ խնայում էին այն մարդկանց, որոնք նստած էին այս շենքում, եւ շատ հավանական է խնայում էին, որովհետեւ այդ մարդիկ այլ խնդիր ունեին, որ հանկարծ մենք այս պատերազմը չկրենք, հանկարծ ամեն ինչ գնա այնպես, ինչպես պլանավորված է։ Իրավունք ունեք այդպիսի կասկածներ ունենալ, թե ոչ։ Նույնիսկ Ղարաբաղում եղած ժամանակ մարդկանց հետ խոսում ենք, ասում ենք, «Էս ինչ է, էս»։ Որտեղից այս սերը այն շենքերի նկատմամբ, որոնք անցած պատերազմում եղել են հիմնական թիրախներից մեկը։